ողջույն։ Բոլորին, ձեր հետ եմ ես Դավիթը։ Այսօր ես կբացատրեմ, թե ինչպես օգտվել WordPress ծրագրից, ինչ ավելացնել եւ ինչ անել։ Նաեւ կբացատրեմ, թե ինչպես գերեզկացնել մեր, այսպես ասած, սայթը։ Եկեք անցնենք։ Ինչպես տեսնում ենք, սա իմ բլոգն է, Դավիթ Մուրադյան, Մխիթար Սեբաստացի կրտահամալիր, միջին դպրոցի 7-5-րդ դասարան։ Հիմա, եթե մենք ուզում ենք ինչ-որ բան մեր սայթում փոխել, մեր բլոգում, ապա սխում ենք այս կոճակը, իմ կայքը։ Կարող է լինել այնտեղ անգլերեն գրած, բայց ամեն դեպքում այդ կոճակն ենք սխում, my site, սա է անգլերեն։ Հիմա իջնում ենք ներքև, տեսնում ենք այստեղ այս կոճակը, որ սխմելով վրեն դարակներ են բացում, այս կոճակն ենք սխում, սա նշանակում է երեցկացնել բլոգը կամ փոխել, այսինքն, Դավիթ Մուրադյան։ Եթե սխմենք այս կոճակը, ամենաառաջին կոճակը, ապա նա կբերի մեր անվանումը։ Եթե մենք այս կոճակին սխմենք եւ ինչ-որ բան ուղենք, օրինակ իմ հայրիկի անունը Կարեն է, Դավիթ Մուրադյան Կարենի, տեսակ փոխեց, սա։ Իսկ ներքևին արդեն ներքևինն է փոխում, 7-5-րդ, այսինք դասարան, ներողություն դասարան։ Եթե սեղմենք այս կոճակը, ապա այն կբերի այս տեղը, տեսնում ենք այս նկարը, եթե սեղմենք, կարող ենք փոխել այս կոճակը, ինչ-որ բան ենք ընտրում, որ ուզում ենք տեղադրենք, օրինակ սա։ Պետք է նաև տեսնենք, որ մասն ենք ուզում, որպեսի լինի, տեսնում եք, էլ չի բացում, այսպես է երևալու, բայց քանի որ չենք ուզում, սեղմում ենք այս նշանը։ Հիմա եթե ուզում ենք պահել մեր փոփոխումները, ապա սեղմենք այս կոճակը, սա այս կոճակը սեղմելու կբացի դարակ, որտեղ մենք կարող ենք փոխել մեր բլոգի գույնը, յետևի գույնը։ Տեսեք ինչքան փոխում եմ, տեսեք ինչ սիրուն գույներ կան այստեղ, նաև կարող ենք մեր անձնական գույնը ընտրել, որ գույնը մեր սրտին ավելի մոտիկ է, որը մենք հավանում ենք, նաև կարող ենք ընտրել, թե ինչ, ինչպիսի գույն, ինչպիսի գեղեցիկ պատկեր կարող է լինել մեր ետևի մասում, օրինակ սա, գեղեցիկը։ Եթե մենք ուզում ենք հետ վերադառնանք, ապա սխմենք այս կոճակը, տեսակ ամեն ինչ հետ բերեց, սա արդեն փոխում է մեր այս անունները, պետք է ընտրենք, տեսեք, ներողություն, սխմենք այս կոճակը, կտեսնենք, այս սա բերում է կապույտ գույն, արխիվի մեր հղումները բերում է նարնջագույն գույն, և այդպես շարունակ, տեսնում եք, դա է փոխում, այդ կոճակը սեղմելով մենք փոխում ենք մեր հղումների գույները։ Հիմա, սա այս կոճակը սեղմելով մենք կբացենք մեր ձեռագիրը, թե ինչպես ենք ուզում, որպեսի այն լինի, օրինակ, այս առաջին կոճակը սեղմելով կփոխի մեր անունը, իհարկե սա անգլերեն պետք է անուն գրենք, բայց ամեն դեպքում փոփոխումներ կլինեն հայերենում, տեսեք, եթե չեմ ուզում փոխել, ապա սխում եմ այս կարմիր կոճակը, իսկ սա հավանաբար փոխում է մեր տակի այս անունը և այս բոլոր փոփոխությունները կատարում, բոլոր հողումներում, նաև այստեղ, ինչպես կարող ենք տեսնել, գեղեցիկ է այսպես ստացվում, սեղմ ենք կոճակը մեր, այս կոճակը, որ սեղմենք, կլինի մեր
փոխենք մեր նկարը։ Կոճակը սեղմելով մենք կփոխենք մեր նկարը։ Ահա, տեսնում եք այս մեր իմ նկարը։ Եթե ուզում եմ փոխեմ կամ հանեմ, եթե ուզում եմ հանեմ, սեղմում եմ այս ծաղի կոճակը։ Հայդի մեջ, այսինքն պահել նկարը։ Մի քիչ սպասենք։ Տեսակ, արդեն նկար չկա, ինչքան է որ բարձրանում։ Եթե ուզում եմ ավելացնեմ, ապա այս կոճակն եմ սեղմում։ Օրինակ ուզում եմ ավելացնել ինչ-որ մեղվի նկար, օրինակ, այսպես ասած։ Մենք պետք է ընտրենք, որ հատվածն է մեզ ավելի դուր գալի, որ լինի։ Այսպես։ Եվ սեղմում ենք։ Տեսեք, եղավ։ Հիմա այն կլինի, եթե մենք այս կոճակը սեղմենք։ Եթե չենք ուզում, ապա վերադառնանք մեր հին նկարներին եւ դնում ենք։ Օրինակ ես կուզեմ իմ ընկերոջ Բագրատի հետ նկարը դնեմ։ Լավ է։ Ահա եւ այդ նկարը կլինի իմ բլոգի առաջնային նկարը։ Սա կփոխի մեր մենյուն, այսպես ասած։ Տեսնում եք, այստեղ կան կարգեր, ինչպես տեսնում ենք, կատեգորիաներ, իմ դասերի, այսպես ասած, կարգերը, հանրահաշիվ, հաշվետվություններ, ճամփորդություններ եւ այլն։ Եթե ուզում եմ փոխել դասակարգը, ես այսպես եմ անում, ուղղակի տեղափոխում եմ, եթե ուզում եմ, որ գրականություն լինի մայրենից առաջ, ապա վերև եմ բերում։ Եթե ուզում եք ինչ-որ բաներ ավելացնել, լինքեր, հղումներ եւ տարբեր ինչ-որ տեքստեր, ապա այստեղ կարող են գրել։ Այստեղ ուղղակի տեքստ եւ այստեղ արդեն հղումներ։ Բայց քանի որ մեզ պետք չի, անցնում ենք առաջ։ Մենք պետք է մի քանի ժամ սպասենք, որովհետեւ ժամ չէ, այդպես ասած, որպեսզի նա կարողանա ներբեռնել այդ ամեն ինչը։ Շատ լավ է։ Եղավ, եղավ։ Հիմա բարձանում ենք վերև։ Եթե ուզում եք ինչ-որ նոր մենյու սարքել, ապա սեղմենք այս կոճակը։ Սեղմելով սա, մենք պետք է անունը գրենք եւ արդեն շարունակենք։ Այս կոճակը սեղմելով, մենք բացում ենք մեր բոլոր, այսպես ասած, վիջետները, օրինակ օրացույց, հաշվիչ, կարգեր, արխիվ եւ տարբեր այլ բաներ։ Օրինակ, եթե ես ուզում եմ, որ կարգերը լինեն արխիվից առաջ, ապա այսպես եմ անում։ Բարձրացնում եմ իրենց սեղմելով վերև։ Տեսա, կարգերը հիմա վերևն են, իսկ արխիվը ներքևն է։ Եթե չեմ ուզում, ապա հետ եմ վերադարձում ամեն ինչ։ Այդպես կարող եմ փոխել։ Եթե ուզում եմ նոր ինչ-որ բան ավելացնել, օրինակ տեքստ, հղում կամ ինչ-որ ուրիշ բաներ, ապա սեղմում եմ։ Օրինակ եկեք այսպես, ինչ-որ աուդիո։ Այստեղ պիտի անունը գրենք եւ արդեն աուդիո տեղադրենք։ Սեղմենք մեր այս կոճակը։ Սա հասկանալի, առաջին կոճակը, sidebar, նշանակում է ինձ առաջնային մեր մենյուն, իսկ footer-ը արդեն երկրորդային է, դա արդեն պետք չէ։ Homepage settings-ը նշանակում է մեր բլոգի, post-երի, առաջադրանքների, նաև մեր, այսպես ասած, edge-ի կարգավորումը։ Եթե ուզում ենք ինչ-որ ուրիշ բան ավելացնել, օրինակ, ինչ-որ Age, ինչպես կարող ենք տեսնել, home, այսինքն մենց առաջնային կրթամանը block fit։ Մտնենք կրթահամալիր, տեսնում եք, սա edge է, որից սխմելով բացում եմ։ Ահա, այսքան։ Կարող եմ փոխել, կարող եմ նաև ինչ-որ post ավելացնել, բայց դա արդեն ցտում է պեք չէ։ Իսկ սա արդեն ուրիշ բաներ են մեր կարգավորումների համար, բայց
Դա արդեն երկրորդ այն է, շնորհակալություն դիտման համար։